որի զեկուցման գլխավոր մեղն այն է, որ հնդկական կողմը ինքն է հոգում արձանի տեղադրման և տեղափոխման ծախսերը, այսինքն սրանց համար ամենակարևորը այն հանգամանքն է, որ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի բյուջեից մենք կարծես թե գումար չենք տրամադրելու, բայց մենք պետք է հասկանանք, որ ունենք Հայաստանի Հանրապետությունում հուշարձաններ տեղադրելու մասին օրենք, որի չափորոշիչներին նախ պետք է համապատասխանի Երևանի ավականու յուրաքանչյուր որոշում, առավել ևս նման պատասխանատու որոշում ընդունելիս, տեսեք, ով է Մահատմա Գանդին։ Մահատմա Գանդին կեղծ հեղափոխական է ինչպես Նիկոլիկը Փաշինյան, Մահատմա Գանդին ևս քայլել է ինչպես Նիկոլը Փաշինյան, Մահատմա Գանդին քայլել է ոտաբոբիկ, Նիկոլ Փաշինյանը քայլել է կոշիկներով։ Մահատմա Գանդին ևս Հնդկաստանը պառակտել է սևերի և սպիտակների, Նիկոլ Փաշինյանը ևս Հայաստանը պառակտել է սևերի և սպիտակների։ Մահատմա Գանդին եղել է Անգլիայի գործակալ, որը ապացուցվում է փաստաթղթերով, Մահատմա Գանդին եղել է Աթաթուրքի և Քեմալի գործընկերը, Մահատմա Գանդին կազմակերպել է և դրամահավաք է իրականացրել, գումարը հատկացրել է Աթաթուրքին, Հայաստան և հայերի դեմ ուղղված բոլոր գործողություններ իրականացնելու համար։ Եվ այստեղ մենք ունենք մի մեջբերում, որը վերցված է Իտալիայում կայացած գագաթնաժողովից, որտեղ մի քանի գերտերությունների հետ նաև Մահատմա Գանդին էր որպես ղեկավար խոսում, եւ նա ասում է, մեջբերում եմ բառացիորեն իր խոսքերը։ Թուրքիան պետք է վերագրավի Հայաստանը եւ վերահաստատի իշխանությունը Հայաստանի հանդեպ։ Ճիշտ է, հայերը չարչարված, բայց վեհանձն ժողովուրդ են, հայկական հարցը պետք է մերժել, այլևս ցեղասպանության մասին չպետք է։ Մենք ինչ իրավունքով եւ ինչ պատասխանատվությամբ ենք ընդունում այս որոշումը եւ ինչպես է պատկերացնում օրինակ Նիկոլը Փաշինյան իր երեխաներից մեկի կամ մի քանիսի հետ քայլելիս, երբ որ նրան հարցնեն հայրիկ ասելու, ում արձանն է։ Դա այն քաղաքական գործ չի, կեղծ, ֆեյք, Անգլիայի գործակալ, հեղափոխական գործ չի արձանն է, ով մերժված է Հնդկաստանում, ում արձանը Հնդկաստանի տարբեր ծայրամասերում մի քանի անգամ կոտրվել են, կոտրած արձանների նկարները մենք նույնպես ունենք այստեղ։ Այք հարգելի հայրենակիցներ, կնեք ընդհատեմ, կոտրված արձանները Մահատմա Գանդիի, որ հնդիկ ժողովուրդը ևս մերժել է եւ այստեղ նկարները մենք արդեն ենք արել եւ ցանկանում եմ ավելացնել ով է եղել Մահատմա Գանդին Հնդկաստանի համար, եղել է քաղաքացիական պատերազմ հրահրողներից մեկը, սևերի եւ սպիտակների ազգին բաժանողներից մեկը, եղել է, որ իր օրոք Հնդկաստանը բաժանվեց 3 մասի, հզոր Հնդկաստան, Բանգլադեշ պետություն, պատերազմի շնորհիվ, բազում զոհերի շնորհիվ ունեցան Պակիստան պետություն, որը առ այսօր արհեստական եւս մեկ օջախ պատերազմի, Քաշմիր քաղաքը, որի շնորհիվ ամեն տարի հարյուրավոր զոհեր են լինում խաղաղ բնակիչների եւ պատերազմը այդ երկրի ժողովրդի դեմը կախված է։ Ինչ ենք ուզում նշենք, որ մենք այսօր մեր իշխանությունները այսօր ցանկանում են մեծարել մի մարդու, ով անգամ իրենց պետական որոշ մասի կողմից մերժված է։ Դա գաղափարախոսություն է, դա որը ուզում են տարածեն Հայաստանում։ Ես պարզապես ուզում եմ բաց տալ։ Ինչն է ստիպում և ինչն է պատճառը, որ որոշել են իր Գանդի արձանը դնել։ Սա ուղղակի շատ հետաքրքիր հարց է, ինչու համար։ Արդյոք մեր բոլոր հայ մեծերի արձանները դրել են, արդյոք մեր բոլոր հայ մեծերին ըստ արժանավույնս մեծարել են մինչ օրս, որ հիմեր արդեն հերթը հասել է բոլորին անխտիր, հա? Արձանները կանգնեցրել են, հերթը հասել է արդեն օտարերկրյա գործակալի արձանը մեր երկրում դնելու։ Եվ մի բան եմ ուզում ավելացնել։ Դե Սերժ Սարգսյանի ժամանակ Լեոնիդ Ազգալյանի անվան փողոց էին ուզում, Լենինգրադյան փողոցը ուզում էին վերանվանել Լեոնիդ Ազգալյանի անունով։ Եվ հենց այս մեր այսօրվա ավանում նստած պաշտոնյաները, որոնք նախկինում ակտիվիստներ էին, հենց այս նույն պաշտոնյաներն էին այն ժամանակ գոռում, գոչում, բղավում, պահանջում, ստորագրահավաք էին իրականացնում։ Այսօր իրենք գնացել են
հազոր արդեն մարմին են եւ կարող են այդ հարցը բարձրացնել, փողոցը վերանվանել։ Ինչու մինչև այսօր Լենինգրադյան փողոցը չի վերանվանվել Լեոնիդ Ազգալյանի անունով։ Ուրեմն մենք այստեղից հասկանում ենք, որ ոչ թե անուն հայրենիքի, ոչ թե հայանպաստ, ոչ թե ինպաստ ժողովրդի իրականացնում են, գործառույթներ են իրականացնում, այլ հակազգային, մեր ազգը նվաստեցնող, մեր ազգը պարակտող, նսեմացնող քայլեր են իրականացնում։ Եվ այսօր մենք այստեղ ենք հենց այդ բողոքելու համար մեր ձայնը բարձրացնելու համար։ Եվ լսելի կդառնա։ Անպայման, եւ նաեւ հավել ենք գործչին մենք կարմիրով վերցրել ենք, մերժում ենք սրան, սրա արձանը չի տեղադրվելու Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, ավականին գիտենք, որ որինս տեղեկացված է, շատ լավ, մանրամասն տեղեկացված է եւ գիտեն, թե ով է Գանդի եւ այդ ամենին տեղյակ լինելով նրանք 43 կողմ ձայների հարաբերակցությամբ ընդունում են սրա տեղադրելու, ով է Գանդի։ Գանդին մերժել է հայոց ցեղասպանությունը։ Մենք այդտեղ ցույց ենք տալիս, որ Գանդին եղել է Աթաթուրքի գործընկերը։ Մենք նաև այստեղ զբոսնում էինք եւ կրկին անգամ մեզ համար պարզ դարձավ։ Հնդկաստանը չի ընդունում հայոց ցեղասպանությունը։ Հնդկաստանը պատճառաբանում է, որ հայոց ցեղասպանությունը չի կարող, որովհետեւ ունի գործընկերային հարաբերություններ իրենց սիրելի գործընկեր Թուրքիայի հետ։ Եվ մենք բերում ենք ու տեղադրում ենք թուրքերի եւ Թուրքերի համար դրամահավաք իրականացնող Գանդիի արձանը, Գանդիի արձանը մեր սիրելի 1.5 միլիոն կոտորվածներ, սրափոխող արվածներ Գանդիի գործընկերների կողմից։ Գանդիի արձանը չի տեղադրվելու։ Այս պարի ոստիկանությունը վերցնում էին հեռախոսը, սիրելի հայրենակիցներ, որ իրավունքը չունի ոստիկանությունին հեռախոսը ձեռք տալու եւ խնդրում եմ չանջատեք իր եթերը։ Ոստիկաններին այստեղ հրամայված է, որ մենք ասենք, որ մենք հայլերթով շարժվելու ենք դեպի Աջափնյակ համայնք, Աջափնյակ վարչական շրջանից եւս ուղիղ եթերում կլինենք, որտեղից էլ պետք է իրականացնենք նաեւ ստորագրահավաք, որպեսզի Երևանում ավականին վերջապես հասկանա, որ արտահերթ նիստով պետք է որոշում ընդունի եւ Գանդիի արձանը չստիպի, որ կոտրենք։ Մենք կոտրելու ենք այդ արձանը չի լինելու։ Էնպես արեք, որ այդ արձանը չտեղադրենք։ Եվս հիշեցնել 2 տարի առաջ, երբ որ դուք ավականի հարց բարձրացեցիք Վիլսոնի արձանը դնելու, հիշում եք Տիկին Աղեկյան, բոլորը դեմ քվեարկեցին։ Այսինքն, եթե համեմատականով վերցնենք, Վիլսոնը ավելի շատ բան է արել Հայաստանի համար, քան Գանդի։ Եվ իհարկե Վիլսոնի Մեզ ցեղասպանվածների մոտ ասում ենք, որ ճիշտ է, արտաքին դիվանագիտությունը մեզ մոտ թերի է, կահում է, եւ դրա պատճառով է, որ Հնդկաստանը դեռևս չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, բայց մեզ պարտադրում է տեղադրել հակահայ գործչի արձանը։ Սիրելի մեր նահատակներ, սիրելի մեր սրափոխող արվածներ, մենք խոստանում ենք, որ որևէ ուրքամետ գործչի արձան Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում չի տեղադրվելու։ Անձամբ ես կոտրելու եմ այդ արձանը։ Չստիպես Նիկոլ, որ ես կոտրեմ այդ արձանը։ Այնպես որ մենք հստակ գիտակցում ենք, որ սա հերթական ձեր դրամաշնորհային պարգևն է, հերթական ձեր ազգուրած գործունեության արդյունքն է։ Մենք խոնարհում ենք մեր նահատակների առջև եւ իր անմար կրակի մոտ խոստանում, որևէ թուրքամետ գործչի արձան Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում կամ Հայաստանի Հանրապետության որևէ վայրում չի բարձրանալու։ Ես դա անձամբ մեր նահատակների անմար կրակի առջև խոստանում եմ։ Իգործ մենք շարժվում ենք դեպի Աջափնյակ վարչական շրջան, սիրելիներս, ստորագրահավաք է լինելու, կարող եք մոտենալ։ Ուղիղ եթերը հիմա մենք անջատում ենք, բայց քայլերթը շարունակում ենք։